Ամռան հենց մեկնարկից հայ հայտնիները մեկնեցին հանգստի, և Գևորգ Մկրտյան ու Քրիստինա Հովանիսյանը ևս բացառություն չեն։ Զույգը պարբերաբար հոլովակները հրապարակում և ցույց է տալիս, թե ինչպես է անցկացնում համատեղ հանգիստը։ Ինստագրամի իր էջում Գևորգ Մկրտչյանը տեսանյութ է տեղադրել, որտեղ Քրիստին Կատակով ասում է, որ ծանոթացեք, սա իմ ֆոտոգրաֆն է, իսկ Գևորգ Մկրտչյանը ասում է. «Կյանքս կերելը, էսի հանգիստ չի, հեռախոսով ամբողջ օրը բռնած վազում եմ»։